Ես ցավել։ Չեմ կարող խոսել, կներեք։ Էս ինչ բան է։ Գյումրու դեպքերի մասին, սա ահաբեկչություն էր, Բան ասեմ, ինչ էր։ Առաջին անգամ էսի մեծ ցավ է մեր համար, մեր հայ ազգի համար, մեր հայ ժողովրդի համար։ Էսի թալանչական էր, էսի խուլիգական էր։ Ես կոչ եմ անում իմ հայ ազգին, իմ հայ ժողովրդին, իմ հայ երիտասարդներին, բոլորս միասնական ոտի կայնենք եւ այս թալանությանը, այս զոհաբերությանը վերջ տանք։ Պահանջում ենք արդարություն ժողովրդից, պահանջում ենք կառավարությունից արդարություն։ Կլինի արդար քննություն, արդյոք հասարակությունը ի վերջո կիմանա ինչ տեղի ունեցավ իրական։ Աստված կլինի, արդար քննություն, արդար դատը կլինի, դատավորը արդար կդատի։ Ու մահապատիժն էլ, երբ դատը կստանա, մահապատիժն էլ դատի կուտի ինքը։ Ես հույս ունեմ, հույս ունեմ իմ Աստծո վրա, որ էս անմեղ արյունը գետին չի մնա, չի մնա անմեղ արյունը գետին, կյանքում չի մնա։ Գյումրու տեղի ունեցածի վերաբերյալ ինչ է կարծում, ի վերջո արդար քննություն կլինի, հասարակությունը կիմանա ինչ կատարվեց իրականում։ Ասի, ու կարմա խոսա, որ կար մեջ խոսա, որ մի բան ասես, չես տա։ Սիրտը զսպված չեմ։